հորը սարև, տղեք, բանան։ Օրո։ Տղեք ջան, սա կարող է ապաստնի մոմենտ է։ Հա, ինչ ապաստնի մոմենտ արա։ Ես իմ մտածում եմ կարող է լավուշկա է։ Այլիսյա սկսեց իր պեսիմիստական դրսևորումները։ Ինչի ստական ինչիցումները։ Մեծ ախպեր, դու ես, բայց քեշ գրագետ։ Չէ, չէ, տղեր ջան, իմ ասածը այնա, որ ծրի պանիրը միայն թակարդում է լինում։ Խփմած արա, ուրաստի պանիր։ Լավ էլ դեղին բանաննի է։ Օրո, հիշեցի։ Այն օրը մաման նուտելլա էր առել։ Բանկիտակին մի քիչ մնացել է, տանենք թաթախանենք ուտենք։